Ընդունում ենք, որ մարդիկ դրանից օգտվեն, ուզում ենք մարդկանց կյանքը լավացնենք։ Չբացառելով, որ դեպքեր կան, որ մենք պետք է ինչ-որ սողանցքներ փակենք, որտեղ չարաշահումներ չլինեն, բայց ես երեխա պահելու մեջ չարաշահումը չեմ հասկանում, որն է։ Չպահելու եք ազատ են աշխատանքից, տատիկին էլ կարող են ազատել, աշխատակարակը, մենք դրանով մայրիկներին լծակ ենք տալիս, որ ասեն հարգելի տատիկ, դուք երկուշաբթի օրվանից ազատված եք աշխատանքից։